Ազգային Ժողովում Թակույտով Մասյանն իր ելույթից հետո հայտարարեց, որ չի իջնում ամբիոնից եւ իրականացնում է քաղաքական ակցիա։ Այնուհետև նրան միացան պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը եւ պատգամավոր Աննա Մկրճյանը։ Ազգային Ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը պահանջեց անջատել բարձրախոսը եւ հրավիրեց անվտանգության աշխատակիցներին, որից հետո քաշքշուկ սկսվեց պատգամավորների եւ անվտանգության աշխատակիցների միջև։ Անդիմադիր պատգամավորներից մեկը դահլիճից բղավեց, թե կարող է թքել, ինչին ի պատասխան Ալեն Սիմոնյանն արձագանքեց, որ պետք լինի կթքեմ։ Ասկերյանի շրջանի օկուպացված Ակնախյուր գյուղի վարչական տարածքում հայկական վերահսկողության տակ գտնվող ցանքատարածքներում գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնելիս ադրբեջանական մարտական դիրքերից հրաձգային տարբեր զինատեսակներով կրակ են բացել մի խումբ քաղաքացիների ուղությամբ։ Այս մասին հայտնում են Արցախի ներքին գործերի նախարարությունից։ Գյուղատնտեսական աշխատանքները դադարեցվել են, հաղորդագրությունը փոխանցվել է ռուսական խաղաղապահ ստորակազմին։ Ադրբեջանը միջազգային հետախուզումը հայտարարել Արամ Նիկոլյանի նկատմամբ Երևանում ադրբեջանական դրոշն այրելու համար։ Այս մասին գրում են ադրբեջանական ցանկվածային լրատվամիջոցները։ Հիշեցնենք, որ ծանրամարտի Եվրոպայի առաջնության բացման հանդիսավոր արարողության ժամանակ միջադեպ գրանցվեց։ Դիզայներ, ոճաբան Արամ Նիկոլյանն անսպասելի դեպի բեմ վազեց, դրոշակակիր աղջկա ձեռքից վերցրեց ադրբեջանի դրոշն ու այրեց այն։ Նիկոլ Փաշինյանը լրագրողների հետ ճեպազրույցում հայտնեց, որ խաղաղության պայմանագրի ստորագրման հույս ունի իր հասցեագրված խնդիրների շրջանակներում։ Նա նշեց, որ հավատում է խաղաղության օրակարգին։ «Մեզ համար կարևոր է, որ բանակցություններում նաև նախատեսված լինեն երաշխիքներ, իսկ որ ընդհանրապես երաշխիք չկա, դա մեր միջազգային իրադրության ամենակարևոր առանձնահատկությունն է», ասաց Փաշինյանը։ Իսկ թե ինչու է ստորագրում խաղաղության պայմանագիր ադրբեջանի հետ, վարչապետը պատասխանել է, թե «դեռ փաստ չէ, որ ստորագրում ենք այն»։